Ողջույն բոլորին։ Եթե դուք պատրաստվում եք շուտով դիմել green card-ի կամ citizenship-ի, այսինքն քաղաքացիության, ապա ուշադիր լսեք։ Միացյալ Նահանգների իմիգրացիոն ծառայությունները այսուհետ ձեր green card-ի կամ քաղաքացիության հարցազրույցի ժամանակ հնարավոր է ձեզ հարցեր տան, որոնք կապված են ձեր նախկինում ուղարկված դիմումներ Միացյալ Նահանգների դեսպանատան։ Այսինքն, եթե դուք երբևիցե ինչ-որ վիզայի եք դիմել, որոշակի ինֆորմացիա եք տրամադրել, նույնիսկ 5-10 տարի առաջ ուղարկված դիմումների հետ վերաբերյալ, հնարավոր է նրանք այդքան հետ գնան և ձեզ հարցեր տան 10-15 տարի առաջ ուղարկված դիմումների վերաբերյալ։ Ինչ է սա նշանակում, որ եթե դուք արդեն դիմելու եք green card-ի կամ քաղաքացիության, ապա անպայման շատ խորը ուսումնասիրեք ձեր տվյալները։ Արդյոք ունեցել եք նման միջադեպեր, արդյոք որևիցե դիմում ներկայացրել եք Միացյալ Նահանգների կառավարությանը, լինի դա սովորական տուրիստական վիզայի դիմում, լինի դա ուկրաինական ծրագրի որևիցե դիմում, ցանկացած դիմում, որ դուք ներկայացրել եք Միացյալ Նահանգների կառավարությանը, անպայման ճշտեք ինֆորմացիան, որպեսզի ամեն ինչ համապատասխան կերպով լրացվի ձեր արդեն իսկ նոր green card-ի կամ քաղաքացիության դիմումների մեջ։ Իսկ եթե արդեն ձեր դիմումները ուղարկված են և ձեզ համար նշանակված է արդեն իսկ հարցազրույցի օր, ապա անպայման խորհուրդ կտամ, որպեսզի դիմեք փորձառու փաստաբանի և քննարկեք ձեր խնդիրները, որպեսզի ինտերվյուի, հարցազրույցի ժամանակ որևիցե անակնկալներ չլինեն։ Այսքանը։